որպեսզի հասնի Կրիշտիանո Ռոնալդոին։ Ну, եկեք սենց անենք, ինքը դրա համար է խաղում։ Ну, իր թիմի համար էլ, բայց ինքը ձգտում է դեպի այդ ռուբեժին, սենց ասած։ Խոսքերը ավելորդ են իրականից, երբ որ թիմը չի ուզում խաղա, երբ որ Կունդեն պրոստը պենալի ժամանակ մնում է աֆսայդի, դուրս չի գալի ու մեկը Արաուխոին են մեղադրում, էդի ին դուր չի գալի։ Ես ինքս, եթե ինձ ասեն ով էր վատ խաղցողը, էդի կլներ Կունդեն, բայց Արաուխոյինը 5-9 է։ Կունդեն էս խաղում ինչ արե։ Կունդեն բացատող է գոլ խփելու հնարավորություն, Կունդեն երկու հատ վտանգավոր պահ է ունեցել դեպի մեր վարորդներ ու աֆսայդի լավուշկան չի պահել։ Մեկը պենալ բերեց, մեկը արդեն չեմ հիշում, բայց էլի ահավոր վտանգավոր պահ էր։ Ադեյեմին իրան պրոստը չգիտեմ ինչ արեց, պրոստը սպանեց։ Հա, մեկը անցած վիդեոյի տակ կոմենտ էր եղել, որ օրիգինալ եմ ես, չգիտեմ։ Սենց ասեմ, ես փորձում եմ ինքս իմ կարծիքը հայտնեմ կամերային ու դուք լսեք։ Ես ինչ որ նորություն չեմ ուզում բերեմ ձեր կյանք։ Ես ուզում եմ պրոստը իմանաք իմ կարծիքը, եթե այն ձեզ հետաքրքրում է, դուք այն նայեք, լայքեր դրեք ու պատպիսկա անեք։ Եթե դուք ձեր կարծիքը գրում եք կոմենտներում, կոմենտները ձեր համար բաց են, դուք կարող հանգիստ կիսվեք։ Օրիգինալ, էսա էլի օրիգինալը։ Էսա։ Օրիգինալ բրենդ է էլի։ Օրիգինալ, լուրջ։ Էսա կատակներ է, բայց որ օրիգինալ է, դի կատակ չի։ Ձեզ լավ բաներ չմոռանաք լայք դնել, բաժանորդը գրվել ու մի քիչ հումորով եղեք։ Ես աղանում եմ ձեզ ուրախացնելու համար ու լավ է, շատ խոսացինք ինչ որ։ Давайте, пока, братва։ Հետո ինչ էինք ուզում մենք անենք։ Ես պիտի եթայ հաց ուտեի։